Մենք այստեղ պետք է լուծենք այս հավասարումը։ Կամ այլ կերպ ասած, գտնենք թե x-ի որ արժեքների դեպքում այս հավասարումը կլինի ճիշտ։ Դետես, մենք այստեղ ունենք ինչ-որ մի բանի բացարձակ արժեքը հավասար է 0։ Եթե մենք ասում ենք ինչ-որ մի բանի բացարձակ արժեքը հավասար է 0, ապա դա նշանակում է, որ այդ ինչ-որ մի բանը 0 կետից թվային առանցքի վրա գտնվում է 0 հեռավորության վրա։ Կամ այլ կերպ ասած, դա գտնվում է հենց այն կետում, որտեղ գտնվում է 0-ն։ Ուրեմն, հենց այս մեր ինչ-որ մի բանը պետք է հավասար լինի 0-ի։ Դες այստեղ եթե ես ունենամ ինչ-որ x-ի բացարձակ արժեքը հավասար է 0, ուրեմն այս x-ը 0 կետից գտնվում է 0 հեռավորության վրա։ Այսինքն այս x-ը պետք է հավասար լինի 0-ի։ Դրա համար այստեղ կարող են գրել, որ այս ինչ-որ մի բանը, այս բացարձակ արժեքի ներսի արտահայտությունը 3x հանած 9 պետք է հավասար լինի 0-ի։ Դա այստեղ սա պետք է սովորական ձևով լուծենք։ Հավասարման երկու կողմին գումարենք 9-ը, որպեսզի այս 9-ները կրճատվեն, այստեղ կստացվի 3x հավասար է, որովհետև այս 9-ները կրճատվում են, 0-ին գումարած 9-ը հավասար է 9-ը։ Եվ այստեղ մենք կարող ենք հավասարման երկու կողմը բաժանել 3-ի, սա բաժանենք 3-ի եւ սա, որպեսզի այս 3-ները կրճատվեն այսպես, եւ մենք ունենանք, որ x-ը հավասար է 9 բաժանած 3 հավասար է 3։ Եվ սա կլինի մեր միակ լուծումը. X-ը հավասար է 3։ Դե լավ, հիմա արի սա ստուգենք, տեղադրելով մեր նախնական հավասարման մեջ։ Այստեղ մենք ունենք 3 անգամ x, այստեղ մեր x-ը այս 3-ն է, x-ը հավասար է 3-ի անգամ 3 հանած 9-ը, այս ամբողջի բացարձակ արժեքը հավասար է 0։ Հիմա տեսա կստացվի 3 անգամ 3 հավասար է 9-ը, 9-ը հանած 9-ը, սրա բացարձակ արժեքը հավասար է 0։ Կստացվի, որ 0-ի բացարձակ արժեքը հավասար է 0, որը ճիշտ է։ Ուրեմն մեր այս 3-ը իրոք մեր հավասարման լուծում է։ Ուրեմն դու այստեղ պետք է հիշես, որ երբ մենք ասում ենք, որ ինչ-որ մի բանի բացարձակ արժեքը հավասար է 0, ապա այդ ինչ-որ մի բանը պարտադիր պետք է հավասար լինի 0-ի։ Այսքանը։